5 օր շարունակ ինձ բզկտում էին։ Ես օնլայն հետևում էի իմ թաղմանը։ Եվ շնորհակալ եմ ճակատագրից, որ ինձ զերծ պահեց ուսապարկ դառնալու հեռանկարից։ Ով կոստյումի փող ունի, վարչապետի թեկնածու է։ Ես այնտեղ, անկեղծ ասեմ, դժբախտ էի։ Դա իմ մանկության երազանքը չի եղել պատգամավոր դառնալ։ Եվ սա շատ կոռումպացված իշխանություն է։ Ասեք, Նիկոլ Փաշինյանը կարա եկել կառավարի, Նիկոլ Էդմոն Մարուքյանը չի կարա։ Ինչ որ մեկի վրայից ցռնել, հանուն պաշտոնի գնալ, դեղեր նշանակել, որ խմեն, հանգստանան եւ դուրս գան այդ փոքրիկ վարչապետի թեկնածուների այդ բաները, այդ բարդույթը հաղթարեն։ Արմբլյուր լրատվականի հաղորդումը «Ժողովրդի հարցերը» դիտեք ապրիլի 29-ին ժամը 21:00-ին։